Իրավապաշտպան Մարինա Պողոսյանը հայտնում է, որ Հայաստանում թուրքական ապրանքներ են ներմուծվում, սակայն վաճառք իրականացնողները խուսափում են գնորդներին ներկայացնել, որ այն թուրքական է։ Մեծ հետ զրույցում նա մանրամասներ հայտնեց։ Ոկայդի մանգո ներկրող Դայան Սերոփը իրանց կազմակերպությունը վերջերս հայտնվել է բազմաթիվ կոռուպցիոն սկանդալների մեջ, որը վերաբերում է կառուցապատմանը եւ այլն, շատ կարճատ ասեմ, հետո մենք հետաքրքրվում ենք, թե որ երկրների հետ է անում եւ ինչու է ներկայ իշխանությունը իրան շատ սիրում, պարզվեց, որ ապրանքները ներկրվում են Թուրքիայից, Ֆրանսիայից չի ոնց որ իրանք հայտարարում են։ Ասեմ ձեզ, ինձ համար գիտեք ինչ, ասենք Վայկիկի եւ այլն, մենք բոլորս ակնհայտ գիտենք եւ որևէ մեկը չէր թաքցնում, որ այդ ապրանքները Թուրքիայից են ներկրվում եւ արդեն այդ մարդու բարոյականության եւ գիտակցությունն է, ինքը կհարստացնի իր զինվորին մորթող, իր զինվորի ականջները կտրող երկրին կհարստացնի, թե չէ, որտեղ իմ համար դա անբարոյականություն է, ես փող տամ այն երկրին, որը իմ թշնամին է, որը իմ զինվորին ողջ մարդկանց հիշենք էլի Արցախում ինչեր ա եղել, թող չմոռանան, դա այն ձեռքը, որ գնում է թուրքական ապրանք առնում, այդ ձեռքը հանցագործ է իմ համար, եւ այն կազմակերպությունները, որոնք ակնհայտ ասում են, որ իրանք այդ արդեն մարդու ընտրությունն է, բայց ծպտված իմ համար ավելի նողկալի է, որ դե ամեն մարդ չի, որ հանում են, կարդում են, նայում են եւ այլն, սա ինձ համար դավաճանության պես մի բան է, ազգի դավաճանության հայրենիքի։